Ամենայն այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Կարևորի մասին նախ համառոտ։ Շատ եմ զմստեի ժողովուրդ, շատ։ Ռաջը հայերեն է սովորել, որ հասկանա իր երեխաներին։ Հնդկաստանի քաղաքացիները աշխատանք են փնտրում, բայց երբեմն նաեւ բախտ են գտնում Հայաստանում։ Աշխատավարձ ստանում է, մի օր մտնում է շուկան բրսում։ Մեր երկրում սննդամթերքը թանկացել է երկնիշ 17%-ով։ Ինչպես են ապրում հասարակ քաղաքացիները վերջին 15 տարում չլսված գնաճի պայմաններում։ Շրի-Լանկայում ցուցարարները խուժել են նախագահի նստավայր։ Սնունդի, վառելիքի ու դեղորայքի ճգնաժամը մարդկանց ստիպել է քշել երկրի ղեկավարներին։ Գագիկ Ծառուկյանը նորից տեսախցիկների առջև է, շահութաբեր նոր նախագիծ քաղաքական հարցերի ուղեկցությամբ։ Ավատամքը կարողանալու է հասնել հաջողության, եթե իհարկե Ալլահը ավելի շուտ նրան չկանչի իր մոտ։ Էրդողանի մրցակցությունը սեփական թորների հետ, ով կժառանգի թուրք բռնակալի աթորը։ Վերջին տարիներին Հայաստանում հետաքրքիր զարգացումներ են նկատվում, շատ հնդիկներ կամ ընտանիքներով են տեղափոխվում, կամ այստեղ են հայի հետ են ընտանիք կազմում։ Ինչպես իմ գործընկեր Զարուհի Սահակյանի հետ զրույցում, Հայաստանում բնակություն հաստատած եւ հաջողած հնդիկ քաղաքացին է մանրամասնում, Հայաստանում հեշտ է աշխատել ավելի մեծ շահույթ ստանալը, քան Հնդկաստանում։ Հնդիկները սովորաբար կմահաճ չեն, անում են անգամ ծանր աշխատանք, սա գրավում է հայ գործատուներին։ Մինչդեռ մեր երկրում մոտ 65,000 հայ գործազուրկ կա։ Ինչպես են աշխատանք գտնում Հայաստանում հնդիկները եւ ինչ պատկեր է ներկայացնում գործատուների հանրապետական միության նախագահը։ Մանրամասնել տեսանյութում։ Ամենալավը, ամենից լավը, հող լավա ջուրը, ամենալավ ջուրը գործ կա, դրա համար եկել եմ, հետո մնացել եմ մի քանի ամիս, տեսել եմ ամենից։ Ամենից լավ ասե, սենսը։ Ռաջն արդեն չի պատկերացնում իր կյանքը ուրիշ երկրում, ասում է Հայաստանում ամեն ինչ այլ է, ինքն իրեն շատ ապահով է զգում։ 38 տարեկան էր, երբ Հնդկաստանից եկավ Հայաստան, 4 տարիների ընթացքում հասցրել է ընտանիք կազմել հայ աղջկա հետ, ավելին բացել է իր ավտոլվացման կետը և սիրով սպասարկում է մարդկանց, անգամ ունի իր մշտական հաճախորդները։ Ես արդեն 4 տարի նույնը ամեն օր լիք ժողովուրդ ճանաչում է ինձ, բոլոր շենք ճանաչում են ինձի, եթե մի օր չեմ գալի, ասում Ռաջուրա, Ռաջուրա, նորմալատը չէ, հիվան չէ, շատ սերուն մարդը, շատ նորմալ ժողովուրդ ասթե, ես շատ եմ սրում ստեի ժողովուրդ, շատ, ամենալավ կին ունեմ ես, ամենալավ երեկեք ունեմ աստվատի նման, ուրիշ բան չկա։ Հայաստան էր եկել ընկերոջ հետ, բայց սերը եւ ստացած ջերմությունը հանգեցրին Հայաստանում ապրելու կարևոր որոշմանը։ Ռաջին հատկապես զարմացրել է հայերի սրտացավությունը, կատակում է, սովորել է հայերեն, որ հասկանա իր երեխաներին։ Իմ ընկեր եկել է ստե դոլարի համար, դոլար, որ լիքը դոլար կլինի ստե, աշխատեմ դոլարը գալու, ասում եմ ապր դրամը գալու ստե, բայց աշխատի, դրամը լա շատ, նորմալ գործը, գործ արա, մի գնա, ասել եմ մի գնա, իմ հետ արի, ես գործ կտամ, գործ անեմ, երկուս գործ անեմ, չի հասկանում, ես հասկացել եմ, ես դրասմար մնացել եմ։ Սակայն բոլորը Ռաջի պես չեն։ Գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը նշեց, որ հնդիկների համար Հայաստանը հարմար վայր է աշխատանք գտնելու համար, որովհետև նրանց երկրում, հատկապես գյուղերում, ստանում են ամսական 20-ից 30 դոլար աշխատավարձ, այն էլ եթե այդ աշխատանքը կա։ Հայաստանում հնարավորություն ունեն 15 անգամ ավելին վաստակելու։ Հայկական աշխատուժը իր մրցունակությունը ստել է կորցնել, որովհետև այնպիսի ռիթմով արդեն չի աշխատում, ինչպես որ գործատուները ակնկալում են։ Նախ մի մասը այդպես առավոտ շուտ աշխատանքի գնա, կանոնավոր ամբողջ օր աշխատել չի սիրում, մի մասը շատ բարձր գներ է ուզում վաստակել 1-2 օրում, այդպես տևական աշխատանքի չեն ձգտում, և այդ պատճառով արդեն բավականին սկսել է նվազել այ աշխատուժին դիմելու կարիքը, որովհետև հնդիկները նաև արագ հայերեն են սովորում, կարողանում են կամ հայերենի, ասենք, այնքան ինչքան որ իրենք մի փոքր գիտեն, թույլ է տալիս իրենց աշխատանքը կատարել, որտեղ այնպես աշխատանք չի անթարթիկի հետները խոսես, չփոխես եւ այլն։ Նախորդ տարվա տվյալներով միայն աշխատանք գտնելու նպատակով Հայաստան են եկել ավելի քան 3000 հնդիկներ։ Նրանք հաճախ խմբով են ապրում, որպեսզի էժան լինի, եւ աշխատում են այն ոլորտներում, որտեղ հայերը նախընտրում են չաշխատել։ Հիմա սա կա միած խնդիր, որ
ներգործածները բողոքում են, այն է, որ ձևակերպումները պետական մարմինների կողմից շատ երկար է տևում, 2-3 ամիս։ Այսինքն դու հրավիրում ես դրսից աշխատող, այդ 2-3 ամիս պիտի սպասես, միջև նախարարությունը և միգրացիայի ծառայությունը այդ ձևակերպումները կատարեն և ցույցությունը տրամադրեն։ Ստացվում է, որ կամ այդ մարդուն դու պիտի պահես, այդքան ժամանակ միջև աշխատանքի անցնի, կամ էլ պիտի սկսես աշխատացնել առանց ձևակերպելու, միջև ձևակերպման ցույցությունը տնում։ Ռաջն ինքն է պատմում, որ Հնդկաստանի շատ ընկերներ գալիս են այստեղ միայն գումար վաստակելու համար, և Հայաստանում մնալու իր առաջարկներն այնքան էլ չեն գրավում։ Շատերին է խորհուրդ տվել մնալ Հայաստանում։ Իմ համար Ամերիկա ոչ մի բան է, Հայաստանի, եթե ես I compare America and Հայաստան, բոլոր աշխարհի մեջ sense tech չկա։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն Այսօր։ Հունիսին մեր երկրում երկնիշ գնաճ է արձանագրվել 10.3%, ինչը վերջին 15 տարում չլսված ցուցանիշ է։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալն է։ Թվերը նաև փաստում են, որ գների բարձրացման միտումը շարունակվում է։ Առավել մտահոգիչ է, որ հունիսին 17.1%-անոց գնաճ է գրանցվել սննդամթերքի շուկայում, որից տուժում են հատկապես սոցիալապես խոցելի խմբերը, թոշակառուները, նպաստառուները և բազմազավակ ընտանիքները, քանի որ նրանք եկամտի զգալի մասը ծախսում են սննդամթերք ձեռք բերելու համար։ Լիաննա Սարգսյանն է պարզել աշխատավարձով և թոշակով ապրող մարդիկ ինչքան են ձգել գոտիները։ Ամեն ինչ աթանկացել, ամեն ինչ։ Էնպես չի, որ ասենք մի երկու կտոր բան են հագնվում, դուրս են գալիս, ձեզ թվում է, թե իրանք շատ լավ են ապրում, նույնիսկ վատ են սնվում։ Շատ բաներ կա, որ Եվրոպայից ավելի տանգ է։ Ինչի համար, իմ համար, որ եկ աշխատավարձ են ստանում ինձ օգտա։ Որ վերցնես, իրենք որ դեպուտատ են բանել, դրամար են ստանում, հավելավճարները հավելավճարները են ստանում, էլ մեր մասին պետությունը լավ չի մտածում էլ։ Թանանը հիմա այսօրվան են պատում, որ նստացեի դեմս լսեցին գրեց գրպանը, կեսը տվեցին, կեսը տարավ գրեց, սրանց լավ թարան, աչկովս տեսա։ Հայկական ասացված կազմա, քորան են աշկը, որ սկզբում իրեն չի տենալու, իրենք այդ բանով առաջ են գնում էլի։ Աշխատավարձը ստանում է, մի օր մտնում է շուկան բրձնում է, բայց ո՞նց ապրի նոր հաջորդ թոշակին կամ։ Աշխատավարձը շատ շատ քիչ է և համեմատելով ապրանքների, ապրանքները շատ տանք։ Եվ կոմունալ վճարումներն են շատ և ապրանքների գներն են, այդպես լավ կլներ, որ այսքան թանկացումների հետ աշխատավարձերն էլ բարձրացնեին, շատ լավ կլիներ։ 20,000 թոշակ եմ ստանում, թանկացնում են այդ ինչ, դրանով կարան մի ամիս ապրեն։ Հայազգին վայել չի աղբի ամանները մտնելը, երբեք չի եղել այդպես բան։ Ժողովրդական լեզվով ասած յոլա են գնում։ Լիաննա Սարգսյան, Սերոբ Չրչիկյան, Երկիրն Այսօր։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արուսյակ Ալեքսանյանը բավարարել է հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանի պաշտպանների միջնորդությունը Կալանքի ժամկետի երկարացման նիստը դրմբաց անցկացնելու վերաբերյալ։ Դատարանը անորոշ ժամկետով ընդմիջում է հայտարարել պաշտպանական կողմի մեկ այլ դատավորին հայտնած ինքնաբացարկի միջնորդության վերաբերյալ որոշում կայացնելու համար։ Ավետիք Չալաբյանը անազատության մեջ է մայիսի 14-ից։ Օրեր առաջ քննչական կոմիտեն հայտարարել էր գործի նախաքննության ավարտի մասին, սակայն դատապարական վերահսկողություն իրականացնող դատախազը չի հաստատել մեղադրական եզրակացությունը և նյութերը վերադարձրել է քննիչ կոմիտե նախաքննությունը շարունակելու ցուցումով։ Դրանից զատ միջնորդությունը ներկայացվել դատարան Ավետիք Չալաբյանի կալանավորումը երկարացնելու համար։ Սա Չալաբյանի պաշտպանական խումբը գնահատում է որպես պատժի դրսևորում իրենց վստահորդի նկատմամբ։ Հիշեցնե, որ Չալաբյանին մեղսագրվող արարքն է ընդդիմության ցույցերին մասնակցելու նպատակով Ագրարային համալսարանի ուսանողական խորհրդի նախագահին նյութապես շահագրգռել է։ Կալանավորումը ընդհանրապես նախաքննության ընթացքում նպատակ է հետապնդում նախաքննության ընթացքում մեղադրյալի պաշտպան վարկագիծը ապահովելու համար։ Հիմա մի քանի օր առաջ, ինչպես ես տեղեկացված եմ, նախաքննության ավարտի վերաբերյալ մեզ հայտնել են, այսինքն նախաքննություն այլևս գոյություն չունի։ Քննիչը, նախաքննական մարմինը որևէ գործողություն չի կատարել։ Նախաքննություն գոյություն չունի, բայց միջնորդություն է ներկայացվում դատարան, որ անձի նկատմամբ կիրառվի կալանավորում, պարոն Չալաբյանի նկատմամբ, որպեսզի ապահովի նախաքննության ընթացքում նրա պաշտպանության վարկագիծը։ Դուք հասկանում եք ինչա տեղի ունենում։ Սա արդարադատության հետ ընդհանրապես որևէ առնչություն չունեցող գործընթաց է, ակնհայտ է, որ
միտված է զուտ շահունակական կալանք ապահովելու համար։ Հատից լեռան վրա մեկնարկեցին Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման աշխատանքները, որի ավարտը կազդադարվի 3 տարի հետո։ Հուշարձանային համալիրի տարածքում կլինի թանգարան, որտեղ կներկայացվեն ցուցանմուշներ, կապված Քրիստոսի կյանքի, ծննդյան և հարության հետ։ Չնայած լրագրողների բոլոր հորդորներին ու հարցադրումներին, Գագիկ Ծառուկյանը չասաց, թե որքան գումար է նախատեսում ծախսել հուշարձանային համալիրի վրա։ Նրան հարցրին նաև Փաշինյանի հրաժարականը պահանջելուց հետո այժմ էլ իշխող թիմի հետ համագործակցության մասին։ Ծառուկյանի պատասխանները լսել է իմ գործընկեր Լիաննա Սարգսյանը։ Երևանից 35 կիլոմետրի վրա Հատիս լեռան գագաթին է տեղադրվելու Հիսուսի 33 մետրանոց բարձրադիր արձանը, հիմնարկեքն է։ Տարածքում ենթակառուցվածքներ էլ կլինեն, ճանապարհների, ջրագծերի, գազի, էլեկտրականության աշխատանքներն արդեն սկսվել են։ Ամբողջ Հայաստանին, Հայաստանը երևում է այստեղ, դուք տեսաք դիրքը, տեղը եւ Երևանը եւ ասենք թե Մասիվ, Զեյթուն, Քանաքեր, Մասիսը, Արագածը, ամեն ինչ երևում է, դրա համար ասենք թե ամենաճիշտը, որ բոլոր տեղերից պապան լինի մեր երկրին, մեր ժողովրդին։ Գագիկ Ծառուկյանի Հիսուս Քրիստոսի արձանը տեղադրելու նախաձեռնությունը Հայաստանի կառավարությունը դրական եզրակացություն է տվել, տեղում մուշագիր է ստորագրվում։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը կարծում է, որ այն տուրիստական հոսքեր կբերի։ Իսկապես մեծ զբոսաշրջային հոսք ապավի, ճշգրիտ չափը դիարգի չի կարելի և դա անշանակալ գործ է, բայց նականաբար պետք է մենք էլ աշխատենք, որ մեր ենթակառուցվածքները բերենք հասնենք այն մակարդակի, որպեսզի կարողանանք պատշաճկերպով նոր զբոսաշրջային հոսքը ապահովել։ ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուր Ապոլոլիկաշվիլին համամիտ է, զբոսաշրջային նոր հոսքեր կլինեն։ This is, I think it will be one of the additional very important. Կարծում եմ այս նախաձեռնությունը Հայաստանի զբոսաշրջության համար կարևոր նոր ակտիվներից մեկն է հանդիսանալու։ Հայաստանում շատ բան կա անելու, շատ նախագծեր կան իրականացնելու։ Դեպի արձան տանող ճամփին ժամանցի եւ սննդի վայրեր են կառուցելու։ Ռեստորաններ, հյուրանոցներ, Ծառուկյանին հիշեցրին, Հիսուսը Երուսաղեմում քանդեց տաճարի վաճառակետերը։ Հիմա դու ես գալի, դու ուզում ես մի հատ սուրճ խմես, ուզում ես մի հատ ջուր խմես, դա պետք է դա էլ չանենք։ Բայց ես ձեզ բոլորին պատասխանում եմ, որ վերևի մասում, այ որ նայում եք, ոչ մի բան չի լինելու։ Ոնց որ կավելի գեղեցիկ ծաղիկներով, նստարաններով, առաջի հարկը լինելու է թանգարան, այո։ Դե ասենք ի՞նչ թանգարան, Քրիստոսի հետ կապված թանգարան պետք է լինի, պատմությունը, երաժշտությունը, ասենք թե իրա լույս աշխարհ գալը, մնացածը համբարձվելը, բոլորը պետք է լինի, ներկայացնենք, վերևի մասում տեսնում եք, ոչ մի բան չկա։ ԿՊԱԿ-ն կառավարության հրաժարականը պահանջող Ծառուկյանը, ինչպես է լեզու գտել Փաշինյանի հետ, պատասխանում է։ Փաշինյանը լեզու գտնել, լեզու չգտնել, այսօր դուք նայեցիք, միակ մարդն էր, որ նայեց, քննարկեց կառավարությունը, ասեց, որ սա իրոք զարգացում է, սա շարժա տուրիզմի զարգացման համար, որոնք ես Փաշինյանին չեմ հանդիպել։ Պահանջում եք նաև պատերազմից հետո, պարոն Ծառուկյան։ Աճի ջան, ինչ որ ես պահանջում եմ, ոչ մի բան չի փոխվել։ Կառավարությունը որոշեց պետական բյուջեից 4.2 միլիարդ դրամ տրամադրել Շանգրի-Լա խաղատան տուրքը մարելու համար, որի գործունեությունը ժամանակավորապես արգելվել էր, սա եւս հարցեր է առաջացրել։ Մենք ոչ մի կերպ շահագրգռված չենք, ասենք, ընկերությանը ծանրաբեռնել այնպիսի տուրքերով, որը հաշվարկված է, հաշվարկվել է այն ժամանակահատվածի համար, երբ ընկերությունը չի աշխատել, փաստացի, եւ բնականաբար այս որոշումը ըստ էության կարծում եմ պետք է շատ ավելի շուտ կայացնենք, բայց ավելի լավ ուշ, քան երբեք։ Լիանա Սարգսյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն այսօր։ Երբ աշխարհի ուշադրությունը սևեռված է Ուկրաինային, Ադրբեջանը ցանկացած պահի կարող է լայնածավալ սադրանք սկսելու փորձ կատարել։ Այս մասին հայտարարել է Հունաստանում գտնվող արտգործնախարար Արարատ Միրզոյանը տեղի պարբերականներից մեկին տված հարցազրույցում։ Նրա խոսքով չափազանց կարևոր է, որ միջազգային հանրությունը արդյունավետ քայլեր ձեռնարկի Հարավային Կովկասում իրավիճակի ապակայունացման փորձերը կանխելու համար։ Միրզոյանը նաև նշել է, որ մինչ Երևանն իր գործողություններով ձգտում է վերսկսել խաղաղության համապարփակ բանակցությունները, Բաքուն շարունակում է սադրիչ գործողությունների և ուժի կիրառման սպառնալիքների իր քաղաքականությունը։ Ամեն դեպքում Հայաստանի արտգործնախարարը նորից պնդել է, որ Հարավային Կովկասում խաղաղության իրական հնարավորություն կա։
Թուրքիայում պատրաստվում են 2023 թվականին կայանալիք ընտրություններին, ովքեր են ընդդիմության հիմնական թեկնածուները, կարող են արդյոք Էրդողանի հետ լուրջ պայքար մղել։ Այս եւ այլ հարցերի պատասխանները Անինա Հապետյանի ռեպորտաժում։ Թուրքիայի բռնապետը պոպուլիզմը գործի է դրել եւ պատրաստվում է 2023 թվականի նախագահական ընտրություններին։ Bunun için 2023'e giden süreçte 2023 թվականի ընտրություններից առաջ մենք գնալու ենք մեր 84 միլիոն քաղաքացիների դուռը, ձեռքները բռնելու ենք եւ շահելու ենք նրանց սրտերը։ 2023-ին ընտրական ռեկորդի ձգտող եւ երկու անգամ անընդմեջ վերընտրված Էրդողանը, չնայած երկրում առկա սոցիալ-տնտեսական ճգնաժամին, անդադար պարծենում է իր կերտած նոր Թուրքիայով, որի նպատակը տարածաշրջանային գերտերություն դառնալն է։ Tek millet, tek bayrak, tek vatan. Այլևս Քեմալ Աթաթուրքի ստեղծած Թուրքիան չէ, այստեղ արդեն իր որոշակի չափաբաժինն ունի Էրդողանը եւ Էրդողանական Թուրքիա է սա այլևս։ Թուրքագետի գնահատմամբ, չնայած ներքաղաքական դժգոհություններին, պոպուլիստ Էրդողանին հաջողվում է համոզել իր կողմնակիցներին, որ այդ խնդիրները հանուն մեծ գաղափարների են եւ իսլամիստը պետք է պատրաստ լինի այդ կտանքներին։ Եթե դուք այդ տնտեսական խնդիրը կարևորում եք մեծ Թուրքիայի տեսլականից, ուրեմն դուք ճիշտ քաղաքացիներ չեք։ Թուրքագետները վստահ են, Էրդողանը վերընտրվելու է։ Քաղաքական դաշտում նրանից ավելի վառ կերպար դեռ չի հայտնվել։ Ընտրություններին ընդառաջ Էրդողանի պոպուլիզմը ավելի է ուժեղանալու եւ տալու է իր համար դրական էֆեկտներ։ Այսինքն Թուրքիայում ազգայնականությունն ու իսլամը, որը այսօր սինթեզված են, կարողանալու են ապահովել 50+1% ցայներ։ Իմ կարծիքով Թուրքիայի նախկին վարչապետ Ահմեդ Դավութողլուն թուրքագետների գնահատմամբ վառ քաղաքական գործիչ չէ եւ մրցակից չի կարող լինել։ Դավութողլուի ամենամեծ առանձնահատկությունը այն է, որ նա վառ կերպար չի։ Մրցակցություն լինելու է ոչ թե քաղաքական ուժերի, այլ Էրդողանի ժառանգների միջև։ Բռնապետի առողջական վիճակը գնալով ավելի է վատանում, այն որ վերջին շրջանում դժվարությամբ է քայլում, լրագրողների աչքից չի վրիպում։ Ինչևէ, սեփական կերպարի շուրջ պաշտանմունք ձևավորած Էրդողանի համար ծանր է լինելու աթոռը ժառանգին թողնելը։ Թուրքագետների համար ավելի հետաքրքիր է, ինչպես է լինելու իշխանության փոխանցումը։ Լինելով բռնապետ, դեռևս կարծում չի եկել այն գիտակցման, որ ինքը ի վերջո հրաժարվել է իշխանությունից, ոչ մի բանը արժե չկանգնելու վաբանկ գնալու իր հավատամքը կարողանալու է հասնել հաջողության, եթե իհարկե Ալլահը ավելի շուտ նրան չկանչի իր մոտ։ Երբ ընկնում է Էրդողանի վարկանիշը, նա փոքրիկ պատերազմ է հրահրում ու հաղթում, ոգևորելով սեփական ժողովրդին։ Այս մի տարին, որ մնացել է մինչև ընտրությունները, նա կօգտագործի արտաքին թատերաբեմում ինչ-որ մեկ կամ մի քանի հերթական իր արկածախնդրությունները կազմակերպելու համար, հույս ունենալով այդպիսով հետ բերել կորցրած ձայները։ Ընդդիմությունը, որը միավորվել է 6 կուսակցությունների դաշինքում, դեռ պաշտոնապես չի հայտարարել իր թեկնածուի անունը։ Ընդդիմության թեկնածուի ցանկանում լինել լավ կուսակցության ղեկավար Մերալ Ակշեները։ Նա ցկտում է լինել, բայց կարծես թե նա չունի այդ 6 կուսակցությունների, որ հիմա ընդդիմադի կոալիցիային կազմել, մեծամասնության աջակցությունը։ Ըստ հարցումների հավաքական թեկնածու է Ստամբուլի քաղաքապետը Իմամոգլուն Սաֆրաստյանն է ասում։ Բայց նրա դեմ դատական գործեր են նախապատրաստվում իշխանությունների կողմից։ Նրա գործնեության շրջանակները սահմանափակել։ Էրդողանի երրորդ անգամ վերընտրվելու պարագայում, եթե անգամ ներքաղաքական բողոքի ալիք սկսվի, հեղաշրջման փորձն անհնար է։ Իրան սուլթան կարծող ղեկավարը չեզոքացրել է բոլոր հնարավորությունները, վստահ է Ռուբեն Մելքոնյանը։ Հիմակվա պայմաններում հնարավոր չի զանգվածային որևից ընդվզում Էրդողանի և նրա իշխանության դեմ։ Հանրային դժգոհություններ կարող են լինել, բայց տեսեք, հանրային դժգոհությունների հանդեպ Էրդողանը նույնպես խիստ անզիջում է։ Մյուս տարին շրջադարձային է լինելու Թուրքիայի համար։ Լրանում է Էրդողանի համար երկար սպասված հանրապետության 100-ամյակը, երբ նրա համոզմամբ Թուրքիան դառնալու էր տարածաշրջանային գերտերություն։ Անինա Հապետյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։ Շրիլանկայում տնտեսական ծանր ճգնաժամը երկրում բողոքի ալիք է բարձրացրել։ Տեղի բնակիչները դժգոհ լինելով երկրում վատարացող վիճակից հակակառավարական ցույցերի էին դուրս եկել եւ այսօր արտակարգ զարգացումներ գրանցվեցին։ Ցուցարարները գրավել են նախագահի նստավայրը, իսկ նախագահը լքել է երկիրը։ Իրադարձությունների զարգացմանը հետևում է Անահիտ Իվանյանը։
ոչ արդյունքաբեր գազ կիրառելը, ոչ օթում կրակոցներ արձակելը հետ չի պահում Շրիլանկայի տարբեր ծայրերից մայրաքաղաք Կոլոմբոյում հավաքված բազմահազարանոց ցույցի մասնակիցներին, իսկ պահանջը մեկն է. Նախագահն ու վարչապետը պետք է հրաժարական տան։ Խժդժությունների ժամանակ առնվազն 39 մարդ է տուժել։ Լողավազանային այս խրախճանքի կադրերը Շրիլանկայի նախագահի նստավայրից են, ցուցարարները գրոհել և, ինչպես տեսնում եք, լավ տեղավորվել են կեցավայրի տարածքում։ Նախագահ Գոտաբայա Ռաջապաքսան հասրել է հեռանալ մինչև ցուցարարների հայտնվելը, նրա գտնվելու վայրը հայտնի չէ, սակայն երկրի պաշտպանության նախարարությունից Ֆրանս պրեսին վստահեցրել են, նա է դեռ նախագահը։ Վերջին տարիների գլխավոր փորձանքը կորոնավիրուսը հարվածել է նաև Շրիլանկայի զբոսաշրջությանը, որպես հետևանք երկիրը սպառել է արտարժույթի պահուսները և դժվարությամբ է ներկրում սննդամթերք վառելիք ու դեղորայք։ Պետության արտաքին պարտքը 51 միլիարդ դոլար է գնահատվում։ Մեղադրանքների գլխավոր հասցեատերը տարիներ շարունակ իշխանության ղեկը ձեռքից բաց թողնել չցանկացող Ռաջապաքսա ընտանիքն է, որը ցուցարարների պնդմամբ տնտեսությունը սխալ է կառավարում, Չինաստանից էլ մեծ պարտքեր է վերցրել։ Անկախացումից հետո, այսինքն վերջին 70 տարում, այսպիսի խորը ճգնաժամ 22 միլիոնանոց բնակչությամբ կղզի պետությունում փորձագետների վստահեցմամբ չի եղել։ Անահիտ Իվանյան, Երկին Այսօր։ Համազգային հայ կրթամշակութային միության ֆորումը Հայաստանում է մեկտեղ ուսանողների աշխարհի տարբեր կողմերից։ Հայրենիքի հետ կապը թեմատիկ դասախոսությունների ու տեղի երիտասարդների հետ շփման միջոցով են կազմակերպում։ Ալիսա Մելքոնյանն է զրուցել ֆորումի մասնակիցների հետ։ Վահանը 5 տարի առաջ էր մասնակցել համազգային հայ հոգևոր կրթական և մշակութային միության նախաձեռնած ֆորումին։ Այնքան էր տպավորվել, որ այս տարի արդեն որպես պատասխանատու է մասնակցում։ Տարբեր եկիները գուկան և ոստեղ հայրենիքի մեջ ժամանակ կանցնեն, որպեսի հայրենիքի համնուհոդը միշտ մնա մեր մեջ։ Համազգային հայ կրթական և մշակութային միության ուսանողական ֆորումը համազգայինի ավանդական ծրագրերից է։ Այն աշխարհի տարբեր երկրներում ուսանող հայ համասարանականներին համախմբելու, ազգային արմատներին ու մշակութային ժառանգությանը հաղորդակից դարձնելու, ազգային առանձնահատկություններ ներկայացնելու ձեռնարկ է։ Այս տարի ևս աշխարհի տարբեր ծայրերից Հայաստան է եկել 16 երիտասարդներ, ովքեր հուլիսի 8-ից 19-ը կշրջեն Հայաստանով, կծանոթանան տեղի պատմությանն ու մշակույթին։ Արդեն Հայաստանի հողի վրա առիթ են ունենում ծանոթանալու հայ մշակույթին, տեսնելու Հայաստանի գեղատեսիլ վայրերը, Հայաստանի պատմությունը ներկայացնող հուշարձաններ, և կարծում եմ այնքան սա իրենց հոգում հետք է թողնելու, որ սրանով ավելի են սիրելու հայրենիքը։ Ծրագիրը մեկնարկել է 1994 թվականին, մինչ օրս ամեն տարի երիտասարդներին Հայաստան բերելու նպատակներից է հայրենիքը ճանաչելը, քանի որ ըստ կազմակերպիչների հայրենիքը սիրում են, երբ ճանաչում ու կարողանում են շոշափել ամեն քարը։ Եթե 30 երիտասարդից 15-ը իրենց մեջ կրեն այդ տպավորությունը, այդ գիտելիքը, այդ կապվածությունը հողին, ես դա հաջողված կհամարեմ, 5-ն էլ հաջողված կհամարեմ, որովհետև դրանք սերմեր են, որտեղից սփյուռքում ընձողներ և ծառեր են կունենալու նույնիսկ։ Ֆորումի 11 օրվա ընթացքում համասարանական երիտասարդներն առիթ կունենան հանդիպելու հայրենի մտավորականների, քաղաքական, հասարակական գործիչների հետ։ Կլսեն պատմամշակութային թեմաներով դասախոսություններ, իրենց հայաստանցի հասակակիցների հետ կքննարկեն ժամանակակից հայ երիտասարդներին հուզող տարաբնույթ խնդիրներ։ Սփյուռքում ապրող երիտասարդներին ծանոթացնելով Հայաստանի պատմությանն ու մշակույթին, կազմակերպության անդամները փորձել են արտասահմանի մեր հայրենակիցներին մշտապես կապի մեջ պահել հայրենիքի հետ։ Ալիսա Մելքոնյան, Հայկ Ձուքեսյան, Երկիրն Այսօր։ Թողարկման վերջում ծանոցումներ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հուլիսի 11-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի Վարդաշեն, Մուշավան, Ջրաշեն, Թաղամասերի գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային օբյեկտների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում է պահպանել անվտանգության կանոնները։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։
Հայաստանի էլեկտրակմատակարար ընկերությունն իր բաժանորդներին տեղեկացնում է հունիս ամսվա ընթացքում սպառած էլեկտրաէներգիայի քանակի եւ արժեքի մասին տեղեկատվությունը հուլիսի 9-ից տեղադրված կլինի բանկային, փոստային բաժանմունքներում եւ վճարման այլ կետերում։ Հավելեն, որ քաղաքացիները հուլիսի 9-ից սկսած 7 օրվա ընթացքում ծախսած էլեկտրաէներգիայի դիմաց կարող են կատարել իրենց վճարումները, ինչպես նաեւ հրապարակել է տարբեր բնակավայրերի շենքշինությունների հասցեները, որոնք երկու շաբթի հուլիսի 11-ին որոշակի ժամերի հոսանքազրկվելու են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ հուլիսի 11-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը. Երևան քաղաքում ժամը 10-ից 16-ը Ավան Արինջ Դուշանբեի փողոց 1, 3, 5, 2 կոտորակ 4 շենքեր, Տաշկենտի Նրբանցք 2, 4, 6, 8, 10, 12, 13, 15 շենքեր, Աշխաբադի փողոց 1, 5, 7 շենքեր, Թիվ 7 Մսուր Մանկապարտեզ, Նոր Նորքի 7-րդ զանգվածի Դավիթ Բեկի փողոցին Հարող սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ժամը 11-ից 17-ը Տերյան փողոց 68A շենք, Կորյունի փողոց 1, 3, 7, 7 կոտորակ 1, 13, 13A, 15A, 19A, 21, 23, 23 կոտորակ 37, 25 շենքեր, Կորյունի Նրբանցք 10, 11 շենքեր, Մաշտոցի Պողոտա 50, 50A, 54 շենքեր, Իսահակյան փողոց 2, 7, 8, 10, 12, 14, 16, 16A, 18A, 28 շենքեր, Աբովյան փողոց 27, 38, 40-ից 48 շենքեր, Աբովյան փողոցի Սա սուպերմարկետ, Նալբանդյան փողոց 45, 47, 49, 51, 55, 59 շենքեր, Չարենցի փողոց 5, 7, 9, 17A, 17B շենքեր, Այգեստան 9, 11 փողոցները մասնակի, Այգեստան 9-րդ փողոց 2 կոտորակ 1, 4, 79, 65-ից 105, 10-րդ փողոց 1-ից 12, 11-րդ փողոց 7-ից 227 սեփական տներ, Հերացու անվան բժշկական համալսարանի Կորյունի փողոց թիվ 2 մասնաշենք, Հերացի փողոց թիվ 2 մասնաշենք, Տնտեսագիտական համալսարան, Աբովյան Կորյուն գետնանցում բժշկական համալսարան, Խանջյան փողոց 31 շենքի բնակիչ բաժանորդներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Նոր Նորքի Այիներ փողոց 252-ից 256 սեփական տներ, Արցախի փողոց 10, 10A, 12, 20, 20 կոտորակ 1, 20 կոտորակ 2, 22 շենքեր, Ավան Արինջ առաջին միկրոշրջան 1 կոտորակ 9 շենք եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Չեխովի փողոց 15, 17 շենքեր, Եղբայրության փողոց 14 շենք, Ղարիբջանյան փողոցի սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Ադոնցի փողոց 4, 4 կոտորակ 3, 6, 6 կոտորակ 1 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Սարկավակի փողոց 126, 126 կոտորակ 1, 126 կոտորակ 2, 128A, 128 կոտորակ 2 շենքեր, Թբիլիսյան Խճուղի 29 կոտորակ 3, 34A շենքեր, Աճարյան փողոց 6, 89 կոտորակ 4, 95 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Սարկավակի 4-րդ նրբանցք 26-ից 30, 5-րդ նրբանցք 3-ից 127 սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Թբիլիսյան Խճուղի 21 կոտորակ 8, 29 կոտորակ 26, 29 կոտորակ 28, 33, 33 կոտորակ 2, 35 կոտորակ 1, 35 կոտորակ 2, 35 կոտորակ 20, 37 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Թբիլիսյան Խճուղի 27 կոտորակ 12, 27 կոտորակ 14, 27 կոտորակ 15, 27 կոտորակ 27, 29 կոտորակ 36 սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արմավիրի մարզում ժամը 11-ից 17-ը Տարոնիկ գյուղն ամբողջությամբ, Արարատի մարզում ժամը 10-ից 16-ը Նորքյանք եւ Նոյակերտ գյուղերը մասնակի, 10-30-ից 14-30 Նշավան գյուղը մասնակի, 10-30-ից 16-ը Մղջան գյուղը մասնակի, Վայոցձորի մարզում ժամը 10-ից 15-ը Երկնաձոր քաղաքի Անդրանիկի փողոցը եւ Երևանյան խոճուղին մասնակի, Արտաբույկ, Հորբատեղ, Եղեգիս, Քարագլուխ, Աղնջազոր, Թառաթումբ, Հորս, Սալի, Հերմոն, Վարդահովիտ, Գողթանիկ, Գետապ գյուղերը, Գլաձոր եւ Շատին գյուղերը մասնակի, ժամը 10-ից 16-ը Խաչիկ գյուղը մասնակի, Ազատեք, Զարիթապ, Զեդեա, Փոր գյուղերը, Կոտայքի մարզում ժամը 11-ից 13-ը Աբովյան քաղաքի 6-րդ միկրոշրջանը, 11-ից 17-ը Ջրվեժի եւ Ձորախփյուրի ամառանոցները մասնակի, Գեղաշեն, Կոտայք եւ Բալահովիտ գյուղերը մասնակի, Գեղարքունիքի մարզում ժամը 10-ից 16:30 Սևան քաղաքի Պրոշյան, Աշոտ Երկաթի, Օրբելի, Բարեկամություն, Ելենովկայի փողոցներն ամբողջությամբ, Կարմիր բանակի փողոցի 35-ից 50 սեփական տները, Միասնիկյան փողոցի 2-ից 50 սեփական տները, Նաիրյան փողոցի 11-ից 87 սեփական տները, Հրազդան փողոցի 1-ից 33 սեփական տները, Շահումյան փողոցի 33-ից 37 սեփական տները, Չարենցի, Գեղամայի, Ազնավուրի փողոցների սեփական տները մասնակի, Վարսեր համայնքը մասնակի, Վարսերի համայնքապետարանը, Հուսիկ Սետրակյան Անհատ Ձեռներեցը, Վարսերի Պոմպակայանը, Օժանդակ Տնտեսություն, Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ը, Սևանի հոգեկան առողջության կենտրոն Փակ բարեկորցական ընկերությունը, Տելեկոմ Արմենիա Փակ բարեկորցական ընկերությունը, Ալգրիկ սահմանափակ պատասխանատու
հեռուստացան ընկերությունը եւ հարակից բաժանորդները։ Ժամը 14:15-ը Երանոց, Վարդաձոր, Ձորագյուղ, Ծակքար, Ծովասար, Լիճք, Վերին Գետաշեն համայնքներն ամբողջությամբ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդները։ Լոռու մարզում ժամը 11:17-ը Բլագոդորնոյե, Մեղվահովիտ եւ Նորամուտ գյուղերը։ Շիրակի մարզում ժամը 11:14-ը Ախուրյանի տարածաշրջանի Հայկավան գյուղը եւ Մարմաշեն գյուղի հարավարևմտյան մասը։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 0800-080 շուրջերյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրամտանգության կանոններին։ Լրատվությանը շարունակեք հետևել երկիր մեդիա.am, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։